Գեղեցիկ մեկնարկ, տարիներ անց, Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը շարունակում է մնալ մեծ էկրանին, Հայաստանում Միացյալ Նահանգներում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Շատ ոգևորիչ ֆիլմ է, շատ լավն է, շատ տպավորված ենք։ Տպավորությունը երում է։ Շատ հավանել ենք, շատ տպավորված ենք, յուրահատուկ դերասանական խաղ։ Տպավորություններս շատ վառ են, որովհետև սպասումներս էլ էին մեծ։ Ես ասեմ, շատ հուզվեցի, հուզիչ էր։ Ամբողջ ընթացքում շաքաղված, լարված դիտել եմ, հուզիչ էր։ Անգամ ես լաց եղա։ Գրեմը սա մի նշանակություն ունի, չէ՞ որ ասում են մեծ եղա։ Պրոֆեսիոնալ ֆիլմ, իրոք շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ արած։ Արդարացված դիտում։ Ազդեցիկ ֆիլմ էր։ Ճիշտն ասած, սերիալը չեմ նայել, առաջին անգամ եմ նայել, բավականին տպավորված եմ։ Շատ լավ կինո էր, բոլորին մաղթում, գանդիտեն անպայման։ Որոգայթ, մեր քաղաքի կինոթատրոններում։